Аллилуйя! Слава Господу! Аллилуйя! Парк Иисусин! Слава Иисусу! Իրականում ունեմ այսօր մեծ պատիվ։ Знаете, на самом деле сегодня великая честь։ Գիտեք, իմ սիրած կանանցից մեկն է, որ քարոզիչ կանանցից մեկը։ И это одна из моих любимых женщин-проповедников։ Ես նա քարոզները գիտեմ բոլորը։ Я её все проповеди знаю։ Кроме новых, конечно։ Ես ասեմ, մեկ անգամ ինձ Ամերիկա հրավիրել էին կոնֆերանսի։ И знаете, однажды меня пригласили в Америку на конференцию։ Феникс քաղաքում էր դա։ Это город Феникс։ Եվ ես ամբողջ օրը կոնֆերանս էի լսում։ И каждый целый день я был на конференции. Ոչ մի բան կեսով էի հասկացել։ Знаете, я понимал всё наполовину։ Ասում եմ, Տեր Աստված, ինչու ես ինձ այստեղ բերել։ Я молюсь, Господь, ну зачем же ты привёл меня сюда? Այս կինը բարձրացավ բեմ։ Потом вот эта женщина поднялась на сцену. Ինքը փոխվեց։ И моя жизнь изменилась. Ես հասկացա, թե ինչի եմ այդ կոնֆերանսին եկել։ Я понял, зачем я на этой конференции. Лиза Бивер. Я хочу пригласить сюда Лизу Бивер. Եկեք բարձր ողջունենք։ Давайте ещё громче поприветствуем её. Դուք հրաշալի եք։ I am going to miss you so much. Այնպես եմ ձեզ կարոտելու։ You are in my heart. Դուք սրտիս մեջ եք։ My husband told me I love you. Ամուսինս արդեն ասել է, որ ձեզ շատ ենք սիրում։ But I did not understand just how much I would love you. Սակայն մինչ ինքս չզգացի, չէի հասկանում իր սերը։ So yesterday I forgot to tell you this is my Armenian voice, Annie. Երեք մոռացա ասել, որ Անին իմ հայերեն ձայնն է։ Everything I say, she says. Ամեն ինչ, որ ես ասում եմ, նա էլ է ասում։ And it is an honor to bring him aboard to you today. Եվ այստեղ կանգնել ձեր առաջ պատիվ է ինձ համար։ And guess who is with me today? Եվ գրահեք, թե ով է ինձ հետ այսօր այստեղ։ Իմ ամուսինը։ Ջոն Բիվերը։ You can be seated. Կարող եք նստել։ I'm so so thankful for Pastor Arthur. Այնքան շնորհակալ եմ Հովիվ Արթուր։ And Pastor Lucy. Հովիվ Լուսին է։ That they would bring me here. Որ նրանք բերեցին ինձ այստեղ։ To speak to both the sons and the daughters. Որպեսզի խոսեմ Աստծո որդիների եւ դուստրերի հետ։ I have such a heart. Եմ իմ սրտում կա։ To see both strong men and strong women. Որպեսզի տեսնեմ թե կանանց, թե տղամարդկանց ուժեղ։ Right now, so much of the culture. Հենց հիմա մշակույթի մեծ մասը is trying to get the men to act like women. Ստիպում է, որպեսզի տղամարդիկ կանանց նման իրենց պահեն։ And the women to act like men. Իսկ կանայք տղամարդկանց նման։ But the image of God is captured. Սակայն Աստծո պատկերը When women are women and men are men. Լիակատար է, երբ տղամարդիկ մնում են տղամարդ, իսկ կանայք մնում են կանայք։ Sorry. And we have forgotten. Եվ մենք մոռացել ենք That God created men and women. Որ Աստված ստեղծել է տղամարդուն եւ կնոջը. To be intimate allies. Որպեսզի լինեն մտերիմ դաշնակիցներ. We were never meant to fight with one another. Երբևիցե չի եղել այդպիսի նախասահմանություն, որ կինը եւ տղամարդը պետք է կռվեն իրար հետ. My husband is strong in areas where I am weak. Ամուսինս ուժեղ է այն ոլորտներում, որտեղ ես թույլ եմ. And I am strong in areas where he is weak. Իսկ ես ուժեղ եմ այն ոլորտներում, որտեղ նա է թույլ։ And allies do not use their strengths against one another. Դաշնակիցները իրենց ուժեղ կողմերը միմյանց դեմ չեն օգտագործում։ Allies use their strengths to build one another up. Հակառակը նրանք իրենց ուժեղ կողմերն օգտագործում են միմյանց բարձրացնելու համար։ Այսօր մի հատուկ բան եմ ուզում անել։ All the women to stand to their feet. Խնդրում եմ, որպեսզի բոլոր կանայք ոտքի կանգնեն։ Look at these women. Հապա մի նայեք այս կանանց։ You are magnificent. Դուք հրաշալի եք։ You know what the word of God says about you? Գիտեք թե ինչ է ասում Աստծո խոսքը ձեր մասին։ In Psalm 68 Սաղմոս 68-ում It says the Lord announces victory. Ասում է, որ Աստված հրճակում է հաղթանակ։ And great is the multitude. Եվ մեծ է բազմությունը of women.
Who will preach and proclaim the gospel. You are part of these women. God's hand is on your life. Աստծո ձեռքը ձեր կյանքերի վրա է. His spirit is upon you. Նրա հոգին ձեզ վրա է. You would not be more powerful if you were a man. Դուք ավելի զորեղ չէիք լինի, եթե ծնված լինեիք տղամարդ. God would not love you more if you were a man. Աստված ձեզ ավելին չէր սիրի, եթե ծնված լինեիք տղամարդ. God created you to be a woman. Աստված ստեղծել է ձեզ, որպեսզի լինեք կին. And to declare the word of God. Եվ հրճակեք Աստծո խոսքը. As a daughter, որպես դուստր, as a sister, որպես քույր, as a mother, որպես մայր, and as a grandmother, եւ որպես տատիկ. Do not be afraid. Մի վախեցեք. Be bold. Եղեք համարձակ. Be free. Եղեք ազատ. This house, այս տունը, believes in you. Հավատում է ձեզ. And the body of Christ needs what God has put in you. Իսկ Քրիստոսի մարմնին անհրաժեշտ է այն, ինչ Աստված դրել է ձեր մեջ. So I speak to that gift in your life. Ես այդ պարգևն եմ հրճակում ձեր կյանքերի վրա. And I command it to come forth. Եվ հրամայում եմ, որպեսզի այն բարձ վեր բարձրանա. In Jesus' name. Հիսուսի անունով. Look at me. Նայեք ինձ. Keep standing, women. Keep standing, women. Կանգնած մնացեք, խնդրեմ. And if the guys are saying, how come we're not standing? Իսկ եթե տղամարդիկ մտածում են, դա ինչու մենք չկանգնեցինք? You know, the truth is women are always having to listen in. Ճշմարտությունն այն է, որ կանանց պետք է լսել. So this time I'm going to speak directly to the women. Այնպես որ այս անգամ ես ուղիղ կանանց եմ դիմում. Do you know why God created woman? Գիտեք ինչու է Աստված կանանց ստեղծել? Do you know that long before there was a fall, there was a problem. Գիտեք, որ մինչև անկումը խնդիր կար. Do you know that God created woman as the answer to the very first problem? Գիտեք, որ Աստված կնոջը ստեղծել էր որպես ամենաառաջին խնդրի պատասխան. And that very first problem was it is not good for man to be alone. Ամենաառաջին խնդիրը հետևյալն էր. Լավ չէ, որ մարդ մենակ լինի. You are a God-breathed answer. Դուք Աստծո շնչով ստեղծված պատասխան եք. Women need to stop competing with one another. Կանայք պիտի դադարեն միմյանց հետ մրցակցել. Stop diminishing one another. Պետք է դադարեն միմյանց քցել. I need you to look across at your sisters. Խնդրում եմ, նայեք ձեր շուրջը ձեր քույրերին. And say, you are an answer, not my problem. Եվ ասացեք, դու պատասխան ես, այլ ոչ թե իմ խնդիրը. All right. Now then you look at each other. Նայեք միմյանց. And you say, I am an answer, not your problem. Եվ ասացեք, ես պատասխան եմ, այլ ոչ թե խնդիր քեզ համար. And then tonight before you go to bed, Այսօր, մինչ կգա գիշերը, I see we don't have any black sisters here. Տեսնում եմ, որ այստեղ սևամորթ քույրեր չունենք. So I will have to model this for you. Այնպես որ պետք է ձևափոխեմ ձեր համապատասխանը. I need you to have some attitude. Ինձ պետք է որպեսզի դուք ունենաք կոնկրետ վերաբերմունք. I need you to put your hands on your hip. Խնդրում եմ դրեք ձեռքերը ձերք. You look in the mirror tonight. Մեջքին եւ նայեք հայլուն. And you say there is a problem out there, I am the answer to. Եվ ասացեք, եթե ինչ-որ խնդիր կա, ես դրա պատասխանն եմ. All right? Լավ. Okay. Go ahead and you can sit down. Կարող եք նստել. And being an answer, պատասխան լինելը, does not mean, չի նշանակում, that you act like a man. Որ պետք է տղամարդու պես պահեք ձեզ. The feminist thought, ֆեմինիստները մտածում էին, that if women acted like men, որ եթե կինը վարվի ինչպես տղամարդ, then they could have everything that the man wants. Ապա կունենա այն ամենը, ինչ տղամարդն է ցանկան, տղամարդն ունի. The truth is, սակայն իրականությունն այն է, there are unique talents and strengths entrusted to women. Ճշմարտությունն այն է, որ կան հատուկ տաղանդներ եւ շնորհքներ, որոնք վստահված են կանանց. Things like nurture and intuition. Ինչպես օրինակ ինտուիցիան է ներմբռնումը կամ հոգատարությունը. That we need you to add to the men. Որոնք պետք է ավելանան տղամարդկանց. And I need to be also clear. Եվ ես ուզում եմ այստեղ ավելի հստակ լինել.
The man is not your problem. Տղամարդիկ չեն ձեր խնդիրը. And the man is not your answer. Եվ տղամարդիկ չեն ձեր պատասխանը. God is your answer. Աստված է ձեր պատասխանը. As sons and daughters of God, որպես Աստծո որդիներ եւ դուստրեր, we both need to get our life from our heavenly Father. Մենք մեր կյանքը պետք է ստանանք մեր երկնային հորից. So I am so excited. Yes, այնքան խանդավառված եմ. To paint some pictures for you. Ինչ որ պատկերներ ձեր առջև ստեղծելու համար. You know, people say, "Oh, you are so bold, you are so fearless." Մարդիկ ինձ հաճախ ասում են, դու այնքան համարձակ ես, այնքան անվախ ես. I was terrified of doing what I am doing right now. Կար ժամանակ, երբ ես սարսափում էի նրանից, ինչ անում եմ այս պահին. This man, John Bevere. Այս մարդը, John Bevere. He did not let me live comfortable. Թույլ չէր տալիս, որպեսզի ես իմ հարմարավետության մեջ ապրեի. He did not let me live safe. Չէր թույլ տալիս, որպեսզի ես իմ այսպես ասած ապահովության մեջ մնայի. When he was a youth pastor, երբ նա երիտասարդների հովիվ էր, we'd be driving to service, եւ մենք մեքենայով գնում էինք դեպի ծառայության, and he would say, you need to be ready tonight to share something. Ու նա պետք է պատրաստվեր այդ երեկո կիսվելու համար խոսքով. And I would say, you need to be ready tonight for me to walk out of the building. Ասացի, to leave. Yeah, not just share, just share. Այդ երեկո Լիզան ինքը պետք է քարոզեր ու ամուսնուս զգուշացնում է, պատրաստ եղիր, որ կարող է դահլիճից դուրս գամ ու գնամ. He would say, Lisa, I am going to call on you, so you better be ready. Ասաց, Լիզա, ես կանչելու եմ քեզ, բեմ, այնպես որ պատրաստ եղիր. So I would hide. Ու ես թաքնվում էի. I would come into service late. Ուշանում էի ծառայությունից. He would see me in the back. Նա տեսնում էր, որ ես վերջում նստած եմ։ He would say, "Is that Lisa back there?" Ու ասում էր, "Լիզա, նա այնտեղ վերջում նստած։ Sweetheart, come up here." Սիրելիս, խնդրում եմ, եկ առջև։ I would be like, "No." Իսկ ես ասում եմ, "Ոչ." He'd be like, "Come on up." Նա ասում էր, "Արի, արի." Then he'd grab me. Հետո բռնում էր ինձ։ He'd stick a microphone in my face. Մի բարձրախոսը մոտեցնում էր դեմքիս։ He'd be like, "Talk." Ու ասում էր, "Դե խոսիր." I'd be so nervous. Իսկ ես այնքան անհանգիստ էի լինում այդ պահերին։ Բացում էի վերանս։ Somehow God would fill it. Ինչ որ կերպ Աստված լցնում էր այն։ We'd get in the car to go home. Նստում էինք մեքենա, որպեսզի վերադառնայինք տուն։ I'd say, "Don't you ever do that to me again." Ու ասում էի, "Էլ չհամարցակվես նման բան անել." I am not some package deal. Ես քեզ համար ինչ որ իր չեմ։ Just because you are the youth pastor doesn't make me the youth pastor. Քան միայն այն, որ դու երիտասարդների հովիվ ես, չի նշանակում, որ ես էլ եմ երիտասարդների հովիվ։ My husband would say, "You sound like Satan." Ամուսինս ասում էր, կարծես Սատանան խոսի։ I was like, "How can you possibly say I sound like Satan?" Ասում եմ, ինչպես կարող ես ասել, որ ես Սատանայի նման եմ խոսում։ He said, "You say I will do this, I won't do that." Ասաց, դու ասում ես, սա կանեմ, սա չեմ անի։ And I said, "I am not trying to ascend, I am trying to hide." Ասացի, ես չեմ փորձում ինքս ինձ բարձրացնել, ես փորձում եմ թաքնվել։ He said, "Lisa, you are being willful." Ասաց, նա ասաց, "Լիզա, դու քո կամքն ես անում." He said, "Your life is not your own." Ասաց, քո կյանքը քեզ չի պատկանում։ You were bought with a price. Դու գնով, մեծ գնով գնված ես։ And you do not have the right to be comfortable when so many people are uncomfortable. Եվ իրավունք չունես մնալ քո հարմարավետության գոտու մեջ, երբ այդքան մարդիկ դժվարությունների մեջ են։ I said, "John Bevere, don't you talk to me like I am a congregation." Ասացի, John Bevere, իմ հետ չխոսես այնպես, կարծես ես հարանվանություն եմ։ I said, "I am your handicapped wife." Ասացի, ես քո կինն եմ։ Oh, I don't know if you know this. Չգիտեմ, գիտեք սա թե ոչ։ But this eye? Բայց աչ աչքս is plastic. Արհեստական եմ։ I lost my eye to cancer when I was 5. 5 տարեկանում ես կորցրել եմ աչքս։ I spent my whole life trying to hide. Քաղցկեղի պատճառով եւ ամբողջ կյանքս փորձել եմ թաքնվել։ And then I marry a man. Հետո ամուսնացա մի տղամարդու հետ։ Who says you have no right to hide? Ով ասում էր, որ ես իրավունք չունեմ թաքնվելու։ And so I fought him. Ես պայքարում էի դրա դեմ։ Until God interrupted my life. Մինչև որ Աստված չհպվեց կյանքիս։ With a vivid dream. Մի տեսանելի երազով։ I was pregnant with our fourth son. Չորրորդ տղային էինք սպասում։
And every single day was a journey of survival. Եվ ամեն օր կարծես գոյատևման պայքար լիներ ինձ համար. I have any young mothers here? Այստեղ երիտասարդ մայրիկներ կան? Wave at me. Խնդրում եմ ձեռքով արեք. God bless you. Աստված օրհնի ձեզ. I remember every day was just if I can just get my kids to sleep, I can brush my teeth. Ամեն օր ապրում էի Երազելով որ երեխաները սպարկեն քնելու ես կարողանամ լվանալ ատամներս I would get them up and then put them back down for a nap. Երբ նրանք արթնանում էին, սպասում էի թե երբ են ցերեկվա քուն մտնելու. And then I would get them up and think how long before I put them to bed again. Իսկ երբ ցերեկվա քնից էին արթնանում, սպասում էի թե երբ է գիշերը գալու որ քնեն. I was large and pregnant with our fourth son. Մենք սպասում էինք մեր չորրորդ որդուն. And I needed my children to go to bed. Եվ ինձ պետք էր որպեսզի երեխաներս գնան քնելու. Because every night from 10 p.m. till 2 a.m. in the morning. Որովհետև ամեն գիշեր ժամը 10-ից I was oh I'm so sorry you know okay I was editing my husband's book The Bait of Satan Yes խմբագրում էի ամուսնուս գիրքը Սատանայի խայծը And I just needed my children to sleep so I could get the work done Եվ ինձ պետք էր որպեսզի երեխաներս քնեն որ աշխատանքին անցնեմ I was exhausted Գեր հոգնած էի I was consumed with worry Ուժասպառ անհանգստությունով լցված I was afraid of everything Վախենում էի ամեն ինչից I fell asleep Երբ քնում էի And I woke up in front of this vivid night vision Մի օր պարկեցի քնելու ու արթնացա մի վառ տեսիլքից I saw a lioness laying on her side Տեսա թե ինչպես է մի մատակ առյուծ կին առյուծ իր մի կողքի վրա պառկած On top of a platform of stone Քարե հարթակի վրա On the front of the platform Հարթակի առջևի մասում was the word numbers and then the roman numerals xx3 or 23 Գրված էր թվոց եւ 23 թիվը I remember as I looked at this image. Հիշում եմ, երբ նայում էի այդ պատկերին. Even though the lioness never moved. Չնայած որ առյուծը չէր շարժվում. I was aware she was more alive than me. Ես զգում էի, որ նա ավելի ողջ է, ավելի կենթանի է, քան ես ինքս. Have you ever looked at something? Երբևիցե նայել եք ինչ-որ բանի? Maybe it's the stars. Գուցե աստղերին. Maybe it's Mount Ararat. Mount Ararat. Mount Ararat your mountain Գուցե Արարատ լեռանը And when you look at it Եվ երբ նայում եք դրան in something inside of your heart begins to open up Ձեր սրտում ինչ որ բան բացվում է This is what happened with me Ինձ հետ նման բան տեղի ունեցավ And when I felt like my heart was going to explode Այդ պահին ինձ թվում էր թե սիրտս կպայթի I heard a voice say Եվ լսեցի մի ձայն With the birth of this son you will awaken a lioness Որն ասում էր Այս որդու ծնունդով դու կարթնանաս որպես կին առյուծ I began to shake Ես սկսեցի դողալ And I came fully awake Եվ լի ովին արթնացա immersed in the presence of God. Աստծո ներկայության մեջ ներծծված. Now I need to be really clear with you. Ուզում եմ ավելի հստակ ասել. I do not normally wake in the presence of God. Սովորաբար ես Աստծո ներկայության մեջ չեմ արթնանում. I normally wake wondering where am I? Սովորաբար երբ արթնանում եմ, առաջին միտքը որ գալիս է, որտեղ եմ ես? A few years ago I did all of the Hillsong Color Your World conferences. Մի քանի տարի առաջ Hillsong-ի համաժողովներին էի մասնակցում. Which meant 2 weeks in Sydney, 1 week in Kiev and another week in London. Երկու շաբաթ Սիդնեյում էր համաժողովը տեղի ունենում, մի շաբաթ Կիևում եւ մեկը Լոնդոնում. On the last morning of the conference I tumbled out of my bed. Համաժողովների վերջին օրը մի կերպ վեր կացա տեղերիցս, անկողնուցս. I headed across the street to the Starbucks that I think Jesus put there for me. Եվ փողոցն անցա, որպեսզի մտնեմ Starbucks, որն այդ պահին ինձ թվում էր Աստծո կողմից այդտեղ դրված հենց ինձ համար. When I walked into the coffee shop, I noticed that the mother of another speaker was there. Երբ մտա այնտեղ, տեսա, որ մեկ այլ խոսնակի մայրը այնտեղ էր. At first she looked at me. Սկզբում նա նայեց ինձ. And then she really looked at me. Ու հետո ավելի ուրشادիր նայեց. And that was when I remembered I had toothpaste on my face. Ու այդ պահին հիշեցի, որ դեմքիս ատամի մածուկ էի քսել. I had read in a beauty magazine.
Գեղեցկության վերաբերող մի ամսագրում կարդացել էի. That if you wanted to dry up blemishes on your face, որ եթե ուզում ես դեմքիդ անհարթությունները չորանան, you put toothpaste on your face, պետք է ատամի մածուկ քսես դեմքիդ. And I had white, red and blue swirled toothpaste on about 11 places. Դեմքիս կսված էր կարմիր, կապույտ եւ սպիտակ գույների ատամի մածուկի խառնուրդ. I remember that the people in the elevator had looked at me a little strange. Հիշեցի, որ վերելակի մեջ մարդիկ տարօրինակ հայացքով էին ինձ նայում. Now this woman was looking at me strange. Հիմա էլ այս կինն է նույն հայացքով նայում. I wanted to make her feel comfortable again. Եվ ես նորից ուզեցի ցանկացա որպեսի լավ զգամ ինձ։ So I said I have toothpaste on my face, don't I? Նայել անհարմար չզգա, ասացի երեսիս մածուկ կա, չէ՞ քսված։ And she said yes you do. Ասաց այո կա։ I do not wake fully. Ես առհասարակ միանգամից ամբողջովին լիովին չեմ արթնանում։ But that morning, բայց այդ առավոտ, all of my senses, իմ բոլոր զգայարանները were on high alert. Լիովին արթուն էին. I reached outside of my bed. Ես ձեռքս երկարացրի անկողնուս կողքը դեպի. Opened my Bible to Numbers 23. Բայց վերցրի Աստվածաշունչս եւ բացեցի Թվոց 23-րդ գլուխը. And in verse 24, this is what I found. Եվ ահա թե 24-րդ խոսքում ինչ գտա. The people rise like a lioness. Այս ժողովուրդը վեր է կենում մատակ առյուծի պես։ They rouse themselves like a lion. Նրանք բարձրանում են առյուծի պես։ That does not rest till it devours its prey. Որը չի հանգստանում մինչև որ չլափի իր ավարը։ And drinks the blood of its victims. Եվ չխմի իր զոհերի արյունը։ I was beyond challenged by fierce words on fragile Bible pages. Այս ուժգին թվացող խոսքերը կարծես դուրս թռնեին Աստվածաշնչի բարակ էջերից դեպի ինձ։ I thought, what does this have to do with me? Մտածեցի, սա ինչ առնչություն ունի ինձ հետ։ But I did give birth to a son. Ես ծնուն տվեցի 4-րդ որդուս։ And we named him Arden Christopher. Եվ անվանեցի նրան Arden Christopher. Which means fiery, determined, anointed one. Որը նշանակում է կրակոտ, նպատակասլաց եւ ոծված. With his birth my world began to enlarge. Նրա ծննդով իմ աշխարհը ընդլայնվեց. I started having invitations to come and speak. Ինձ սկսեցին հրավերներ ուղարկել, որպեսզի գնամ եւ քարոզեմ. And I would just say no. Իսկ ես ասում եի ոչ. My husband would say, "Don't you think you should pray about that?" Իսկ ամուսինս ասում էր, "Չես կարծում, որ մինչև ոչ ասելը պիտի աղոթես?" And I would say, "I don't want to pray about it." Ասացի, ասում եի, չեմ ուզում աղոթել. Because if I pray about it, God might tell me to go. Որովհետև եթե աղոթեմ, գուցե Աստված ասի գնա եւ քարոզիր. But if I don't pray, I just don't know. Իսկ եթե չաղոթեմ, պատասխանը չեմ ունենա. But how many of you know the Bible says your gift will make room for you? Քանի ստեն ձեզնից կարտացել Աստվածաշնչում որ գրված է ձեր ընծան ձեզ համար տեղ կբացի ձեր պարգևը. It doesn't say I am the gifted make room for me. Այնտեղ գրված չէ որ ես պարգևատրված եմ եւ դա ինձ համար տեղ կբացի. It says that your giving and your generosity with your gift will make room for you. Այնտեղ ասվում է, որ քո ընծան, քո առատաձեռնությունը քեզ համար տեղ կբացի։ Years passed and I found myself down in the nation of New Zealand. Տարիներ անցան եւ այնպես ստացվեց, որ ես հայտնվեցի Նոր Զելանդիայում։ I began to think, wow. Ու սկսեցի մտածել, wow, this is all happening. Այս ամենը տեղի է ունենում։ I am brave now. Հիմա ես համարձակ եմ։ I am some kind of lioness. Ես կին առյուծի եմ նման։ And God had to correct me. Եվ Աստված ուղեց ինձ։ He said, I said, Նա ասաց, ես քեզ ասել էի, with the birth of your son you would awaken a lioness. Որ քո որդու ծնունդով դու կարթնանաս որպես կին առյուծ։ Not that you are a lioness. Ոչ թե դու կին առյուծ ես։ He said, Jesus is the lion of the tribe of Judah. Նա ասաց, Հիսուսն է Հուդայի ցեղի առյուծը։ And it is time his bride the church. Եվ ժամանակն է որպեսի նրա հարսնացուն եկեղեցին. Awaken a lioness. Արթնանա որպես կին առյուծ. So for 2 years. 2 տարի. I studied everything I could find on lions. Ես ուսումնասիրում էի ամեն բան, ինչ կապված էր առյուծների հետ. Let me tell you something.
Just as there is no creature that makes a man prouder to be male than the lion. Արյուծնե իր տեսակով, որ մարդուն հպարտու, որ տղամարդուն տղամարդ լինելու հպարտությունն է տալիս։ There is no creature that makes me prouder to be a female than the lioness. Եվ չկա ոչ մի արարած, որը կստիպի ինձ ավելի հպարտ զգալ, որ կին եմ, քան կին արյուծը։ They hunt together. Նրանք միասին որս են անում։ They're strategic. Նրանց ռազմավարություն, նրանք ռազմավարակ, ռազմավարություն են մշակում։ They greet and groom one another. Նրանք միմյանց համար հոգ են տանում։ They don't imagine you looking bad makes me look good. Նրանք չեն կարծում, որ եթե մեկը վատ տեսք ունի, վատ վիճակում է, ապա ինքը վատ վիճակում գտնվողի պատճառով ավելի լավն է երևում։ They understand that if you look bad it's because I have not groomed you. Նրանք հասկանում են, որ եթե դիմացինը վատ վիճակում է, ուրեմն ինքը նրա մասին լավ հոգ չի տարել։ Lionesses understand that their strength is for service, not for status. Կին առյուծները, էկառյուծները գիտակցում են, որ իրենց ուժն ու զորությունը ծառայելու համար է։ And they conceive and give birth at the same time. Նրանք միաժամանակ են հղիանում եւ ծննդաբերում։ Because the mothers understand that cubs of an equal age have an equal chance to survive. Որովհետեւ մայր առյուծները գիտակցում են, որ նույն տարիքի առյուծ ձագուկները ունեն գոյատևելու հավասար հնարավորություն։ But you know what, it is not enough for this next generation just to survive. Սակայն այս եկող սերնդի համար բավական չէ միայն գոյատևելը։ They must thrive. Նրանք պետք է պայքարեն։ So lionesses actually nurse and train one another's young. Կին առյուծները խնամում են եւ հոգ են տանում միմյանց ձագուկների համար։ See, there are strengths you have that my children need. Կան ուժեղ կողմեր, որ դու ունես, որոնց կարիքը իմ ձագուկները կունենան։ And there are strengths I have that your children need. Եվ կան ուժեղ կողմեր, որ ես ունեմ, որոնց կարիքը քո ձագուկները կունենան։ Lions live in the light, but they hunt in the dark. Արյուծներն ապրում են ցերեկը, լույսի ներքո, սակայն որս են անում գիշերը։ And each of them learns what their skill is. Նրանցից յուրաքանչյուրը հասկանում է, թե որն է իր հմտությունը։ In the company of one another. Միմյանց հետ որսանելով։ And then they perfect that skill. Հետո նրանք կատարելության են հասցնում այդ հմտությունը։ To benefit all. Որպեսզի դա օգտավետ լինի բոլորի համար։ It is a word called prowess. Այդ բառը կոչվում է prowess. Now this is how random I am. Ահա այսպես է պատմություններ եմ ձեզ պատմում։ After my book Lioness Rising, իմ գիրքը կին երբ արտանանում են կին առյուծները գրելուց հետո, was out in 5 languages, որ թարգմանվել էր արդեն 5 լեզուներով, I was driving in my car, վարում էի մեքենաս, and I said a prayer, եւ աղոթում էի։ I said, God, Աստծո Տեր, Աստված, I don't know if you know, but I wrote a book called Lioness Rising. Չգիտեմ, գիտես թե չէ, բայց ես մի այդպիսի գիրք եմ գրել, երբ արթնանում են կին առյուծները. I'm just wondering if you could confirm to me that that was okay. Պարզապես ուզում եմ հաստատես, որ ամեն ինչ կարգին էր այդ գրքի հետ կապված։ I never imagined that the prayer I prayed in my car I would be saying to you. Երբևիցե չէի մտածի, որ այն աղոթքը, որ այդ ժամանակ մեքենայից մեջ անում էի, կկանգնեմ ու կպատմեմ, կասեմ ձեզ։ But that very night I got my confirmation. Բայց հենց այդ գիշեր ես հաստատություն ստացա։ My husband was doing a meeting in North Carolina. Ամուսինս համաժողով էր անցկացնում, հավաքույթ էր անցկացնում Հյուսիսային Կարոլինայում։ He calls me on the phone. Զանգահարեց ինձ։ And he said, "Lisa, I have somebody you need to talk to." Ու ասաց, "Lisa, կա մեկը, որի հետ դու պիտի խոսես." I said, "I don't have time to talk to anybody." Ասացի, "Ես ոչ ոքի հետ խոսելու ժամանակ չունեմ." I am doing a school project with your youngest son. Ես մեր ամենափոքր որդու հետ տնային աշխատանք եմ անում։ And John said, "I know you are busy." Ջոն ասաց, "Գիտեմ, որ զբաղված ես." So I gave him your phone number. He'll call you later. Ես արդեն տվել եմ այդ մարդուն քո հեռախոսահամարը, նա ավելի ուշ կզանգահարի քեզ։ It's like who does that to their wife? Sorry. Who does that to their wife? Ասացի, ով է նման երբ վարվում իր սեփական կնոջ հետ։ So when this stranger called, երբ այդ մարդը զանգահարեց, I tried to sound really tired. Ես փորձեցի որքան հնարավոր է հոգնած ձայնով խոսել։ I said, "Hello." Ասացի, "Բարև ձեզ." He said, "Is this Lisa Bevere?" Նա ասաց, "Lisa Bevere, ne?" I said, "Yes." Ասացի, "Այո."
He said, "Well, your husband held up your book tonight." Ասաց այս երեկո քո ամուսինը ցույց է տվել մեզ ձեր գիրքը. He said, "Lioness Arising." Նա ասել է, որ երբարտնանում են կինառությունները գիրքը. And he said, "Lions are the best killers, but lionesses are the best hunters." Նա հղում է արել ձեր գրքից, որ առյուծները ամենալավ որ սպանողներն են։ Կինառյուծները ամենալավ որսանողները։ I said, "Of course John would say that." Ասացի դե իհարկե Ջոնը կասեր դա։ That's all he knows, he hasn't read my book. Որովհետև գրքիցս միայն այդ նախադասությունը գիտի, չի կարդացել։ He said, "Well, I am calling you to tell you why your book is important." Ասաց զանգահարել եմ, որպեսզի ասեմ, թե ինչու է ձեր գիրքը շատ կարևոր։ He said, "I am in charge of special operatives here at Fort Bragg." Ասաց, որ ինքը պատասխանատու է հատուկ ծառայությունների համար։ He said, "Do you know we are not winning the war in Afghanistan?" Ասաց, գիտես, որ մենք Աֆղանստանում պատերազմը պարտվում ենք։ I said, "Yes, I do know that we are not winning this war." Ասացի, այո, գիտեմ, որ չենք հաղթում։ He said, "Do you want to know why we are not winning this war?" Ասաց, իսկ կուզես իմանալ, թե ինչու ենք պարտվում։ And I said, "Yes, in the middle of my son's school project, I must know why the United States is not winning this war." Ասացի, դե իհարկե, տղայիս տնային աշխատանքը կատարելիս սա ամենաանհրաժեշտ տեղեկատվությունն էր։ He said, "Well, one of the reasons is," ասաց, ամենաառաջին պատճառներից մեկը, "the Afghan culture forbids us to speak to their women." Այն է, որ աֆղանների մշակույթը թույլ չի տալիս, որպեսզի մենք խոսենք իրենց կանանց հետ։ He said, "When you can't speak to women, you can't flip the culture." Ասաց, եթե չես կարող խոսել կնոջ հետ, կանանց հետ, ապա չես կարողանա հպվել մշակույթին, չես կարողանա շրջել մշակույթը։ And when you can't flip the culture, you can't win a war. Իսկ եթե չես կարողանում շրջել մշակույթը, ապա չես կարողանա հաղթել պատերազմը։ He said, "Now we are sending in special operative women." Հիմա մենք, ասաց, հիմա մենք ուղարկում ենք հատուկ ծառայությունների, որոնց մասն են կազմում կանայք։ And they are going to tell the Afghan women they have value. Եվ այդ հատուկ ծառայությունների կանայք պատրաստվում են աֆղան կանանց ասել, որ նրանք արժեքավոր են։ They are going to tell them why democracy will serve their sons and daughters well. Նրանք պատրաստվում են պատմել այդ կանանց, թե ինչու եւ ինչպես է ժողովրդավարությունը լավ լինելու իրենց եւ իրենց որդիների համար։ They are going to deliver their babies and take care of their minor medical needs. Նրանք պատրաստվում են իրենց բժշկական երեխաների բժշկական կարիքները հոգալ։ He said, "You want to know what the name of this group is?" Ասաց, ուզում ես իմանալ, թե ինչ ենք դրել հատուկ ծառայությունների այս անունը։ Well, now he had my attention. Եվ արդեն ուշադրությունս գրավել էր։ So I said, "I would love to know." Ասացի, իհարկե, կցանկանամ իմանալ։ He said, "They're called Team Lioness." Նրանք կոչվում են կին առյուծների թիմ։ He said, "They're about ready to be deployed. May I have a copy of your book for all of them?" Ասաց, նրանք արդեն պետք է գնան իրենց ծառայությունը կատարելու։ Կարող ես տրամադրել մեզ քո գրքի օրինակներից նրանց համար։ So I got to outfit all Team Lioness going out from the Marines and the Army in the US. Այնպես որ Միացյալ Նահանգների ռազմական ծովային ռազմական ուժերին ես զինեցի իմ գրքերով։ And you may be saying, "Why are you sharing this with me?" Գուցե դուք հարցնեք, թե ինչու եմ ես սա ձեզ պատմում։ It is because if the US military understands, եթե Ամերիկայի ռազմական ծառայությունները հասկանում են, that without the involvement of women you will fight but you will not win, որ առանց կանանց կարող ես կռվել, բայց չես կարող հաղթել, then it is time for the Church of Jesus Christ to involve the women. Ապա ժամանակն է, որպեսզի եկեղեցին ներառի կանանց. So we no longer just fight, we begin to win. Որպեսզի դադարենք միայն պայքարելուց եւ սկսենք հաղթել։ So in the rest of my time with you, մնացած ժամանակ I'm going to paint a picture of the enemy's nightmare. Ես կպատմեմ ձեզ թշնամու մղձավանջի մասին։ They have a photo of two lions face to face. Պիտի որ նկար լինի, որտեղ երկու առյուծ երես կանգնած են։ If they could put that up for me, that would be wonderful. Եթե կարողանաք այդ նկարը դնել, հրաշալի կլինի։ Do they have it? Tell them. They're doing it. Awesome. They're going to it. Նկարը. Awesome, awesome. Wait for it. Yes, please, no. I can't do it without you.
Ah, there we go. It was worth aha, the wait. Aha. Lions and lionesses. Արյուծը եւ կինարյուծը. Are not confused about who they are. Նրանք չեն շփոթել թե ով են իրենք. Lions are not trying to be lionesses. Որց արյուծը չի փորձում լինել եկարյուծի նման։ And lionesses are not trying to be lions. Իսկ եկարյուծը չի փորձում որց լինել։ The lion does not dominate the lioness. Որց արյուծը չի փորձում իշխել։ He protects her. Եկարյուծին այլ պաշտպանում է։ And the enemy is afraid. Թշնամին վախենում է։ That you and I will start to look like this. Որ ես եւ դուք կսկսենք նման կերպ, նման պատկեր ունենալ. Male and female face to face, one heart with God's purpose. Կինը եւ տղամարդը երես առ երես, մեկ սրտով Աստծո կամքի մեջ. This is the enemy's nightmare. Սա մղձավանջ է թշնամու համար. That you and I would remember. Մենք պետք է հիշենք who we are. Թե ով ենք մենք. Okay, so I'm going to tell you a little bit of lioness stories. Ես կինարյուծների մասին պատմություն կպատմեմ ձեզ. Not surprisingly, my favorite one came from South Africa. Զարմանալի չէ, որ իմ ամենասիրելի կինարյուծը հարավային ամենասիրելի պատմությունը հարավային Աֆրիկայում է տեղի ունեցել. They were having a lot of trouble with the lions eating the cattle and the sheep. Այնտեղ խնդիր կար, առյուծները ուտում էին ոչխարներին։ So they decided to create a reserve for the lions. Եվ նրանք որոշեցին, որ պետք է արգելավայր ստեղծեն առյուծների համար։ And this took a really long time to build. Արգելավայր ստեղծելու համար բավականին երկար ժամանակ պետք է պահանջվեր։ And because of that, a generation of lions were born in captivity. Սրա պատճառով մի սերունդ առյուծների ծնվեց գերության մեջ, անազատության մեջ։ When it came time to release them into the wild, Եվ երբ եկավ ժամանակը, որ առյուծները պետք է բաց թողնվեին, I watched as one young male lion and two lionesses, ես տեսա, թե ինչպես մի երիտասարդ որձ առյուծ եւ երկու էգ առյուծներ were afraid. Նրանք վախենում էին. They had rolled back the fence. Ցանկապատը բացել էին. But they refused to cross into everything that had been created for them. Սակայն նրանք չէին ուզում դուրս գալ ու մտնել այն արգելավայր բաց տարածք, որը իրենց համար պատրաստված էր. I listened as the wardens began to speak with one another. The wardens, the ones that take care of them. Արյուծների մասին հոգտանողները, նրանց խնամատարները խոսում էին իրար հետ. And they said we have to do something that, so they come out. Նրանք ասում էին, որ պետք է ինչ-որ բան ձեռնարկել, որպեսզի արյուծները դուրս գան. They said we were going to stop feeding them. Ասացին, մենք կդադարենք նրանց կերակրելուց. I watched as the alpha lioness began to pace back and forth on what had used to be the line. Ես տեսնում եի, թե ինչպես է առաջնորդ կին առյուծը առաջ ու ետ քայլում այդ գծի վրայով։ And then I saw the moment. Տեսա այն պահը, when her hunger exceeded her hesitation. Երբ նրա սովը դարձավ ավելին, քան հապաղումը։ And she jumped over the line. Նա անցավ գծի վրայով։ And as soon as she jumped over the line, Եվ հենց որ թռավ գծի վրայից, her sister jumped over the line. Իր քույրն էլ թռավ գծի վրայից։ And both lionesses looked back at the lion. Երկու եկարյուծները հետ նայեցին դեպի որձը։ And he just stayed right where he was at. Իսկ որձը կանգնած էր այնտեղ անշարժ, որտեղ նախ կինում կար։ He said, I think you girls have this covered. Նա կարծես ասեր, աղջիկներ, երևի այս անգամ դուք հոգտանեք կերակուրի մասին։ They wandered out. Նրանք քայլեցին։ And they found a buck that had been killed for them. Եվ տեսան մի այծյամ, որը նրանց համար սպանվել էր։ They circled around it. Շրջան արեցին եւ պատտվեցին դրա շուրջը։ They did the most curious thing. Եվ ամենահետաքրքիր բան արեցին։ Hungry as they were, Չնայած որ շատ սոված էին, they didn't eat it. Նրանք չկերան այծյամը. They grabbed a hold of it. Բռնեցին այն. And they dragged it all the way back to the hesitant lion. Եվ հետ տարան երկմիտ առյուծի մոտ. What were they doing? Ինչ էին նրանք անում? They were honoring the lion he one day would be. Նրանք պատվում էին այն առյուծին, որ մի օր այդ երիտասարդ առյուծը դառնալու էր. Instead of accusing the one he was in that moment. Փոխարենը մեղադրելու այդ պահին նրա կարգավիճակը։ And as God begins to open up things for women, Եվ երբ Աստված սկսում է ինչ-որ բաներ բացել կանանց համար, we must decide we will honor what will be. Մենք պետք է որոշենք
պատվել այն, թե ինչ են դառնալու. Instead of criticize what is. Փոխարենը սկսենք մեղադրել այն, ինչ կա այս պահին. My Bible says wise women build their house. Իմաստվածաշնչում գրված է, որ իմաստուն կինը շինում է իր տունը. Women, we can speak strength to what will be, what shall be, and what can be. Կանայք, մենք կարող ենք ուժ ու զորություն բաց թողնել նրա վրա, ինչ լինելու է. That is our inheritance. Դա է մեր ժառանգությունը. And we can all learn something from our lioness sisters. Եվ մենք բոլորս կարող ենք մեր քույր կինառյուծներից շատ բաներ սովորել. And that is that no act of honor is ever lost. Եվ դա հետևյալն է. Ազնվության ոչ մի քայլ երբևէ չի կորսվում. Listen to the words of Paul in 2 Corinthians chapter 6 verses 11 through 13. Տեսեք, թե Պողոսը ինչ է ասում 2-րդ Կորինթացիներին ուղված թղթի 6-րդ գլխի 11-ից 13-րդ խոսքերում. He says, I can't tell you how much I long for you to enter this wide, open, spacious life. Ասում է, չեմ կարող ասել, թե որքան եմ ցանկանում, որ մտնեք այն լայնորեն բաց ընթարցակ կյանքի մեջ. We didn't fence you in. The smallness you feel comes from within you. Մենք չէ որ սահմանափակեցինք ձեզ, այն փոքրությունը, որը դուք զգում եք, գալիս է ձեր ներսից. Your lives aren't small, but you are living them in a small way. Ձեր կյանքը փոքր չէ, բայց դուք այդպես եք ապրում այն. Paul goes on to say, I'm speaking as plainly as I can and with great affection. Պողոսը շարունակում է եւ ասում է, ես խոսում եմ այնքան պարզ, որքան կարող եմ եւ մեծ սիրով. Open up your lives. Բաց արեք ձեր կյանքերը. Live openly and expansively. Ապրեք բաց կերպով եւ ընթարցակվեք. See, God did not save you to tame you. Աստված չի փրկել ձեզ, որ վարժեցնի. Nor does he reveal himself as limitless in the skies and the creation. Նա իրեն սահմանափակ չի ներկայացրել ձեզ իր արարչության մեջ. To put a limit on you. Որպեսի դրանով սահմանափակում դնի ձեզ վրա. Everything that you see. Ամենը ինչ որ տեսնում եք. Declares there is something more than you can see. Կան բաներ, որոնք ավելին են, քան ձեր տեսածներն են. The story of these three lions continued. Այս երեք առյուծների պատմությունը շարունակվում է. Because he had the two strongest lionesses. Քանի որ երիտասարդ առյուծը ուներ ամենաուժեղ երկու էգ առյուծներին. He had won the best land. Նրան էր բաժին հասել ամենալավ տարածքը. And so the other lions began to attack him to try to take his territory. Մյուս առյուծները սկսել էին հարձակվել նրա վրա, որպեսզի տիրանան նրա տարածքին. But he was a favorite of the guards. Սակայն նա խնամատարների սիրելին էր. And they said we need to help a brother out. Եվ խնամատարները որոշեցին, որ այդ առյուծին կօգնեն. He had a collar around his neck. Նրա վզին մի կապ կար. So the other lions thought they could get their teeth around his neck. Ու մյուս առյուծները մտածում էին, որ կարող են ատամները խրել նրա վզի մեջ, պարանոցի մեջ. They said we're going to cut off the collar. Նրանք ասացին, մենք կհանենք այդ կապը. Which will make his mane look bigger. Որի պատճառով նրա պարանոցը ավելի հաստ եւ փարթամ տեսք կունենա. And then they will leave him alone. Հետո նրանք կթողնենք։ They all put on their tranquilizer guns. Իրենց հանգստացնող հաբեր պարունակող հրացանները վերցրեցին։ They climb up on a jeep. Նստեցին մեքենան։ They see the lion and they shoot him with a tranquilizer dart. Նայեցին, տեսան իրենց առյուծին եւ թմրեցնող նետով կրակեցին նրա վրա։ He goes down incapacitated but not unconscious. Առյուծը ընկավ անկարող, անգործունակ, սակայն ոչ անգիտակից։ They all drive up in the vehicle. Նրանք մեքենայով մոտեցան։ They're about ready to jump off the jeep. Եվ ուզում էին արդեն դուրս թռնել մեքենայից։ When who should appear? Երբ ով հայտնվեց այդ պահին, ինչ եք կարծում։ But the lioness. Կին առյուծները։ And she begins to pace back and forth in front of the fallen lion. Նա սկսեց ետ ու առաջ անել ընկած առյուծի մոտ։ And I heard the narrator say, Եվ ես լսեցի, թե ինչպես էր հաղորդավարն ասում. To get to him, we will have to tranquilize her. Որպեսզի հասնենք ворցառյուծին, մենք պետք է թմրեցնենք եկին. And I thought that is what the enemy has been doing since the beginning of time. Եվ ես հասկացա, որ դա հենց այն է, ինչ թշնամին արել է աշխարհի արարումի հենց առաջին օրերից. To get to the men, he tranquilizes the women. Որպեսզի հասնի տղամարդկանց, նա թմրեցնում է կանանց.
So, some of you are saying, Lisa, I'm really tired. I would love to be shot with a tranquilizer dart. I would love to take a little nap. That's not what I'm talking about. I'm not talking about going to sleep. I'm talking about being absorbed and exhausted by your everyday, ordinary life. Ես խոսում եմ այն մասին, որ առօրյա կյանքը վերցնում է ձեզանից, զբաղվածությունը վերցնում է ձեզանից լավագույնը։ That you miss out with what God is doing. Եվ դուք բաց եք թողնում այն, ինչ Աստված անում է։ They tranquilized her. Նրանք թմրեցրին նրան։ They all jumped off the jeep. Եվ դուրս թռան մեքենայից։ They cut off his collar. Կտրեցին նրա վսկապը։ Pulled out the darts. Հանեցին նետերը։ Noticed that she was pregnant. Նկատեցին, որ նա հղի էր։ Decided they should check her teeth for some reason. Չգիտեմ ինչու որոշեցին ատամները ստուգել։ And the whole time they're trying to mess around with the lioness. Եվ այդ ամբողջ ընթացքում, երբ նրանք տարբեր գործողություններ էին անում Էքհարյուցի հետ, the lion begins to fight to find his feet. Որց հարյուցը պայքարում էր ոտքի կանգնելու համար։ They all noticed what is happening. Նրանք բոլորը նկատեցին ինչ է տեղի ունենում։ They said we better get out of here. Ու հասկացան, որ ավելի լավ է, որքան հնարավոր է շուտ հեռանան այդտեղից։ They all get on the jeep and drive away as fast as they can. Նստեցին մեքենան ու որքան հնարավոր է արագ սլացան հետ։ And I hear the narrator say. Ու ես լսեցի, թե ինչպես է հաղորդավարն ասում։ I am so glad we are safe. Այնքան ուրախ եմ, որ լավ բրծանք։ Because there is nothing more dangerous than being in the presence of lions when they are fully awake. Որովհետև չկա ավելի վտանգավոր մի բան, քան լիովին արթուն առյուծների միջև գտնվելը։ And when I heard the pairing of dangerous and fully awake, Եվ երբ ես լսեցի այս բառերի զուգադրումը, վտանգավոր եւ լիովին արթուն, I thought, is the church dangerous and fully awake? Ինձ մոտ հարց առաջացավ, արդյոք եկեղեցին վտանգավոր է եւ լիովին արթուն? Or are we tranquilized and talking in our sleep? Թե մենք թմրած ենք եւ խոսում ենք քնի մեջ? We see what is happening in our world. Մենք տեսնում ենք, թե աշխարհում ինչ է տեղի ունենում։ But somehow we just can't escape our oppression. Սակայն ինչ որ կերպ չենք կարողանում ճշմարտակից դուրս գալ։ You know, this is not the first time that God has invited you and I to look at nature and learn. Սա առաջին անգամը չէ եւ առաջին դեպքը չէ, որ Աստված բնության միջոցով մեզ ինչ որ բաներ է սովորեցնում։ In Proverbs 6:6 it says, Առակած 6:6-ում ասվում է. You lazy fool. Ծույլ հիմար։ Look at an ant. Նայիր մրջյունին։ Watch it closely. Ուշադրությամբ հետևիր նրան։ Let it teach you a thing or two. Թույլ տուր, որ նա քեզ սովորեցնի։ Nobody has to tell it what to do. Կարիք չկա, որ նրան ասեն, թե ինչ անի։ All summer it stores up food. Ամբողջ ամառն ասնունդ է հավաքում։ At harvest it stockpiles provision. Հունցքի ժամանակ պաշարներ է կուտակում։ So how long are you going to laze around doing nothing? Ուրեմն որքան ժամանակ ես դեռ ծույլու անգործ լինելու։ How long before you get out of bed? Որքան ժամանակ անկողնուցդ վերջես կենալու։ Could it be? Could it be? Կարող է այնպես պատահել։ That God is inviting us to look at the lions. Որ Աստված մեզ հրավիրում է հետևելու առյուծների օրինակին։ Is he saying timid, frightened sons and daughters? Արդյոք նա ասում է երկչոտ եւ վախեցած որդիներ ու դուստրեր։ Look at the lions and learn. Նայեք առյուծներին եւ սովորեք։ They know who they are. Նրանք գիտեն թե ով են իրենք։ They know whose they are. Նրանք գիտեն թե ումն են իրենք։ They understand their strength. Նրանք հասկանում են իրենց ուժը։ And they honor their creator. Եվ պատվում են իրենց արարչին։ By perfecting their skills. Իրենց հմտությունները կատարելագործելով։ See, I really believe the lioness I saw. Ես իսկապես հավատում եմ, որ այն Էք առյուծին, որ ես տեսա, was not a statue. Նա դա արձան չէր. She was a revelation. Դա հայտնություն էր. Of what God wants his church to look like. Հայտնություն այն մասին, թե ինչպես է Աստված ուզում տեսնել իր եկեղեցին. People were at ease with their strength and at rest with their power. Մարդիկ, ովքեր իրենց
ուր ազատորեն կարող են կիրառել իրենց զորությունը. Men and women who will not strive with one another or strive with their God. Մարդիկ, տղամարդիկ ու կանայք, որոնք չեն կռվում իրար հետ կամ կռվում իրենց Աստծո հետ. God is giving platform to these kind of people. Աստված տեղ է տալիս նման մարդկանց. At the end of my time of studying about lions, Արդեն երբ ավարտել էի առյուծների մասին ուսումնասիրություններս, John and I were invited to go on a safari. Ինձ եւ Ջոնին հրավիրեցին սաֆարի. I thought it was going to be incredibly boring. Ես մտածում էի, որ սարսափելի ձանձրալի մի բան է լինելու. No computers, no cell phone, no TV. Առանց համակարգչի, առանց հեռուստատեսության, առանց բջջային հեռախոսների. It ended up being one of our favorite things we have ever done. Սակայն պարզվեց, որ դա ամենալավ բան, ամենահետաքրքիր բաներից մեկն էր, որ մենք երբևէ արել էինք. And every single day we followed this mother lioness and her three cubs. Ամեն օր մենք հետևում էինք մայր առյուծին եւ իր երեք ձագուկներին. And because I had studied lions so much, եւ քանի որ ես շատ էի ուսումնասիրել առյուծների կյանքը, I thought because I knew all about them, they knew me. Ես ցանկանում էի, որպեսզի նրանք էլ իմանան իմ մասին, ես նրանց մասին գիտեի, ուզում էի նրանք էլ իմանան իմ մասին։ On the very last day the mama came up on my side of the car. Ամենավերջին օրը մայր առյուծը մեր մեքենայի մոտով անցավ։ Those cars in Africa with no door, no roof, no window. Աֆրիկայում այդ մեքենաները դռներ, պատուհաններ չունեն։ I thought she was saying goodbye my friend. Ես մտածում եմ, որ նա ասում է հաջողություն, ընկերս։ I very gently and slowly lowered my hand. Ես շատ մեղմ ու կամացուկ ձեռքս իջեցրի։ I was just about ready to pet the lioness. Ու արդեն գրեթե հպվել էի առյուծին։ When John said absolutely not. Երբ Ջոնը ասաց չփորձես։ I pulled my hand back into the vehicle. Հետ քաշեցի ձեռքս։ And ever since then I've been imagining the conversation I would have had with the lioness. Ու սկսեցի պատկերացնել այն երկխոսությունը, որ կունենայի կին առյուծի հետ. If John had not interrupted it, she would have turned around and said, "Lisa." Եթե Ջոնը չմիջամտեր, կին առյուծը կթեքվեր ու կասեր, "Lisa." I would have said, "Lioness." Ես կասեի, "Առյուծ." I would be so excited that I was finally speaking to one face to face. Ես այնքան ոգեշնչված կլինեի երես առ երես նրա հետ խոսելու համար. That I would blurt out, "You are stunning." Որ կգոչեի, "Դու շլացուցիչ ես." And she would sit down and she would say, "I know." Իսկ նա կնստեր ու կասեր, "Գիտեմ." Then she would say, "Do you want to see what I can do?" Ու հետո նա կասեր, "Կուզես տեսնել, թե ինչեր կարող եմ անել?" I'd say, "Yes, show me." Ես կասեի, "Այո, ցույց տուր ինձ." She'd release her claws. Նա կբացեր ճանկերը. And she'd say, "With these claws, I can take down a zebra and feed the entire pride." Ու կասեր, "Այս ճանկերով ես կարող եմ որսալ զեբր եւ կերակրել մեր ամբողջ խումբը." Then she'd retract her claws. Հետո կփակեր ձեռքերը. And she'd show me paws of velvet. Ու ինձ ցույց կտար փափուկ թաթիկները. And she'd say, "With these same paws, I train up both the young male and female to be mighty." Ու կասեր, այս թավշյա թաթիկներով ես սովորեցնում եմ փոքր եկ եւ որձ առյուծներին լինել ուժեղ։ In the African culture, if a man is a mighty warrior or a hunter, he is called the son of the lioness. Աֆրիկյան մշակույթում կա այսպիսի մի բան. Եթե տղամարդը ուժեղ որսորդ կամ ուժեղ պատերազմող է, նրան կոչում են առյուծի որդի. Then she would say, "Do you want to see what else I can do?" Հետո իմ պատկերացմամբ առյուծը կասեր, "Կուզես տեսնել, էլ ինչ կարող եմ անել?" And before I could answer, John would interrupt. Եվ ինչ ես կպատասխանեի, Ջոնը կմիջամտեր. And she would say, he would say, "Show me, sister." Ու կասեր, քույրիկս, ցույց տուր. She'd bare her teeth. Նա կբացեր ատամները. And she say, "With these teeth I hunt, I kill and I defend." Նա ու կասեր, այս ատամներով որս եմ անում, սպանում եմ ու նաև պաշտպանում եմ. But with these same teeth I move the young from one place to another without ever harming them. Սակայն նույն այս ատամներով տեղափոխում եմ փոքրիկ առյուծ ձագուկներին մի տեղից մյուս տեղը առանց նրանց վնասելու։ And then she'd stretch out to take a 20-hour nap. Ու հետո կպարկեր, որպեսզի 20 ժամյա քուն մտներ։ But before she fell asleep, she would say to me, Բայց մինչ քուն մտնելը կասեր ինձ, "I am
fearfully and wonderfully made. Ես զարմանալի եւ ահավոր կերպով ստեղծված եմ. And the truth is, we have no problem seeing lions as the sum of fear and wonder. Հարցն այն է, որ մենք խնդիր չենք տեսնում առյուծներին որպես հրաշքների ու նշանների արարչություն տեսնելու մեջ. But that is not who the scripture is talking about. Սակայն խոսքը առյուծների մասին չի ասում. Your very genesis. Ձեր իսկ ցեղասպանությունը. Was woven in God's fearsome wonder. Աստված fearsome wonder. God wonder. Աստված մտածում էր. You are not supposed to be afraid and wondering what is going on. Այդ ընթացքում Աստված խորհում էր. Դուք չպիտի վախենաք ձեր շուրջը տեղի ունեցողից, ունեցածներից. You were created to be fearless. Դուք ստեղծված եք լինելու անվախ. Alexander the Great said, I am not afraid of an army of lions led by a sheep. Ալեքսանդր մեծն ասել է, ինձ չի վախեցնում առյուծների բանակը, որոնց առաջնորդում է ոչխարը. I am afraid of an army of sheep led by a lion. Սակայն ինձ վախեցնում է ոչխարների բանակը, որոնց առաջնորդում է առյուծ. And you and I are that army of sheep that are led by the lion of the tribe of Judah. Իսկ մենք գառների այն հոտն ենք, որոնց առաջնորդում է Հուդայի ցեղի առյուծը. We are meek how we follow. We are fierce how we war. And our fight is not against flesh and blood. Եվ մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չէ. But against principalities and powers. Այլ այն իշխանությունների դեմ. And rulers of wickedness in high places. Բարձրերում տիրող չար ուժերի դեմ. God is raising the voice of his people. Աստված բարձրացնում է իր ժողովրդի ձայնը. That collectively as we begin to lift our voice. Որպեսզի մենք հավաքականորեն բարձրացնենք մեր ձայները. It will sound like the roar of a lion. Որը կհնչի առյուծի մռնչյունի նման. Oh Satan roams around. Սատանան մռնչալով քայլում է. And he tries to act like a lion. Եվ նա փորձում է առյուծի նման դառնալ. But he is not a lion. Բայց նա առյուծ չէ. Jesus is the lion. Հիսուսն է առյուծը. And we are his offspring. Եվ մենք նրա սերունդն ենք. Who here has boys? Ով ունի տղաներ? Wave at me. Խնդրում եմ ձեռքով արեք. Boys love to flex. Տղաները սիրում են իրենց ուժը ցույց տալ։ They look at themselves in the mirror. Նրանք իրենց հնահայլու մեջ նայում են։ They say, look how strong I am. Ու ցույց են տալիս, թե ինչքան ուժեղ են իրենք։ Mom, aren't you in awe of me? Are you in wonder of me, awe of me? Մայրիկ, հապա մի նայիր, ինչքան ուժեղ եմ։ He might get mad at me for saying this. Գուցե տղաս բարկանա, որ սա պատմել եմ ձեզ։ But my husband will even say to me. Բայց նույնիսկ Ագուսիամուսինս բարկանա որ ասում եմ, բայց կասեմ, Ամուսինս նույնիսկ ասում էին. Lisa, look at this. Lisa, հապա մի նայիր. Did you ever imagine your husband would look this amazing at 57? Երբևէ մտածել ես որ Ամուսինը նման հիասքանչ տեսք կունենա 56 տարեկանում? I say never in my wildest dreams. Ասացի նույնիսկ ամենավայրի երազանքներից մեջ չեմ պատկերացրել. Sometimes I wonder if maybe David was flexing. Եվ ես մտածում եմ, գուցե Դավիթը նույնպես իր ուժը ցույց տալ սիրում է Դավիթ թագավորը։ When he wrote Psalm 139, երբ նա գրում էր Սաղմոս 139-ը, Verse 14 in the message, Message թարգմանությամբ 14-րդ խոսքը։ It says, I thank you, high God. Ասում է, շնորհակալ եմ քեզ, բարձրալ Աստված։ You're breathtaking. Դու զարմանալի ես։ Body and soul I am marvelously made. Մարմինս եւ անձս սքանչելի կերպով են ստեղծված. I worship in adoration. Ես երկրպագում ու մեծարում եմ քեզ. What a creation. Ինչպիսի ստեղծագործություն. Do you know that you and I are supposed to look in the mirror of God's word? Գիտեք որ մենք պետք է Աստծո խոսքի հայելու մեջ նայենք. And say, wow. Ու ասենք, wow. I was created for a day. Ես ստեղծված եմ մի օրվա մի ժամանակի համար։ That is like no other day. Sorry. That is like no other day. Որի նմանը չի եղել ու չի լինի։ And like a lion, ես առյուծի եմ նման։ I must be powerful. Ես պետք է ուժեղ լինեմ։ Focus.
կենտրոնացած լինեմ, ես պետք է հոգատար լինեմ, ես պետք է հմտություններ ունենամ, ես պետք է լինեմ իմաստուն, and when necessary, եւ երբ անհրաժեշտ լինի, deadly, մահացու, but no longer to one another. Բայց ոչ թե միմյանց համար. We must be deadly to the schemes of the enemy. Մենք պետք է թշնամու ծրագրերի համար լինենք մահացու. So I have a question for you. Ես ձեզ հարց ունեմ. Who is at risk if you are tranquilized? Ո՞ւմ եք վտանգի ենթարկում, երբ թույլ եք տալիս, որ ձեզ թմրեցնեն. Is it your husband? Արцоք ձեր ամուսնուն? Is it your wife? Թե կնոջը? Is it your children? Երեխաներին գուցե? Is it the people you work with? Գուցե այն մարդկանց, ում հետ աշխատում եք? Is it the church that you worship at? Գուցե այն եկեղեցին, որում երկրպագում եք Աստծուն? If you are not dangerous and fully awake, եթե դուք վտանգավոր ու լիովին արթուն չեք, who is at risk? Ո՞ւմ եք դրանով վտանգում. I need you to stand to your feet. Խնդրում եմ ոտքի կանգնեք. And I want you to lift your hands as high as you can. Եվ բարձրացրեք ձեր ձեռքերը որքան հնարավոր է բարձր. Come on, let's stretch a little bit. Եկեք ձգվենք. Lions always stretch before they pounce. Առյուծները միշտ ձգվում են. I want you to say, Heavenly Father. Ուզում եմ որ ասեք երկնային հայր. I am your child. Ես քո երեխան եմ. And I will say. Եվ ես կասեմ. What you say about me? Ein ինչ դու ես իմ մասին ասում? I am. Yes. Fearless. Անվախ եմ. And wonderfully made. Ես հրաշալի եմ ստեղծված. I'm not afraid of the dark. Ես խավարից չեմ վախենում. You put me here to light it. Դու դրել ես որ ես լույս տամ. I am ready. Yes, պատրաստ եմ. To be dangerous to the enemy. Լինելու վտանգավոր թշնամու համար. Responsive to people. Եվ հաղորդ լինելու մարդկանց. And fully awake. Լիովին արթուն լինել. To everything. Ամեն բանի համար. That you have for me. Որ դու ունես ինձ համար. Keep your hands up. I'm going to pray over you. Ձեզ համար աղոթելու եմ. Father, I speak an awakening. Տեր, ես հրճակում եմ արթնություն. A wild and wonderful, dangerous awakening. Վայրի եւ վտանգավոր արթնություն. I thank you that both the sons and the daughters. Շնորհակալ եմ քո դուստրերի եւ որդիների համար. Will open their eyes and see again. Ովքեր բացելու են իրենց աչքերը ու տեսնեն. The prophetic anointing of the lions. Արյուծների մարգարեական օծությունը. That they would open their mouths. Նրանք բացելու են իրենց բերանը. And they would begin to roar. Եվ գնալու են Պատերազմ են գնալու. I thank you that a collective sound is rising from the earth. Շնորհակալ եմ, որ երկրից հավաքական ձայն է բարձրանում. That will silence the enemy. Որը կլրացնի թշնամուն. In Jesus' name. Հիսուսի անունով. Amen. Amen. Okay, now put your hand on your sister. Դրեք ձեր ձեռքը ձեր Put your hand on here next to. Ձեր հարևանի վրա. Look at them. Նայեք նրանց. And say you are stunning. Դու շշմեցնող ես. What does that mean? Ինչ է դա նշանակում? Okay. So this might be a hard word to translate. Գուցե այս բառը դժվար է թարգմանել. But stunning in American. Բայց ամերիկյան մշակույթում means the ability to arrest or stop something. Շշմեցնող նշանակում է լինել ունակ ինչ-որ բան կանգնեցնել ու կալանքի տակ վերցնել. You are stunning. Դուք շշմեցնող եք. Means that when you become all that God created you to be, նշանակում է, որ երբ դուք լինեք այնինչ Աստված ստեղծել է ձեզ որ լինեք, you will stop the enemy. Դուք կկանգնեցնեք թշնամուն. You will arrest his movements. Դուք կալանքի տակ կվերցնեք նրա շարժումները. You will stop him in his tracks. Դուք կկանգնեցնեք նրա որոգայթները. You are stunning. Դուք շշմեցնող եք. It's what will happen. When the church remembers it's not about how she looks. Երբ եկեղեցին հիշի, որ կարևոր չէ թե ինչպեսի տեսք ունի այն. It is about the power of God to function.
Այլ Աստծո զորությունն է կարևոր գործողության մեջ։ I release you, sons and daughters. Ես հրճակում եմ Աստծո որդիների ու դուստրերի վրա։ I release you, mothers and fathers. Ազատություն մայրերի ու հայրերի վրա։ To be everything that you were created to be. Որպեսզի դուք լինեք այն ամենը, ինչի համար ստեղծված եք։ Do not draw back. Որպեսզի դուք չնահանջեք։ Do not be arrested by the enemy. Թշնամու կողմից կալանքի տակ չվերցնեք։ Այլ նրան կանգնեցնեք ու ցնցեք։ You are stunning. Դուք շշմեցնող եք։ Amen. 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 Amen.